4 ամսվա ընթացքում, այսինքն իմ նշանակումից հետո Կանադա, ստացվեց այցելել գրեթե բոլոր համայնքները։ Սկսեմ արևելքից, Քեբեք Սիթիից, Մոնտրեալ մի քանի անգամ, Տորոնտո, Սենթ Քեթրինս, Վիկտորիա, Վանկուվեր։ Եվ այսօր փաստորեն Միսիսոգա, Օքվիլ համայնքները։ Գիտեք անշուշտ, որ այս տարի մենք նշում ենք Հայաստանի Հանրապետության և Արցախի անկախության 20-ամյակը, և դա շատ լավ առիթ էր, որպեսզի մենք այցելենք համայնքները, ժողովրդի հետ հանդիպենք, ծանոթանանք և նշենք անկախությունը։ Շատ տպավորված եմ համայնքների կազմակերպությամբ, չափազանց տպավորված ենք դպրոցներով, որտեղ նաև այցելել ենք բոլոր դպրոցները, հայ կենտրոններով, երիտասարդական կենտրոններով, և խոսքը գնում է ոչ միայն շինությունների մասին, այլ այն ոգին, որը կա այդ դպրոցներում, այդ կենտրոններում, բավականին մեծ տպավորություն ունենք։ Եվ կարծում ենք, որ այն ինչ որ այսօր կատարվում է Կանադայում, Կանադահայ համայնքներում, դա ուղղակիորեն հերոսություն է, որտեղ մարդիկ գրեթե ամբողջությամբ կամավոր կարգով կազմակերպում են այդ ամեն ինչը։ Բոլոր կազմակերպությունները, սկսած մանկապարտեզների, դպրոցներից ավարտված եկեղեցիներով, դա մարդկանց կամավոր աշխատանքն է։ Այնինչ մենք գիտենք, որ Հայաստանում կամ Արցախում կամ այլ պետություններում այդ ամբողջը պետության հոգսն է։ Փաստորեն մարդիկ հայապահպանության հարցը դարձրել են կարևորագույն հարցերից մեկը այստեղ, ինչպես շատ տեղերում, բայց մասնավորապես Կանադայում, և միանշանակ դա ողջունելի է, և Հայաստանի Հանրապետության դեսպանությունը ամեն ինչ արել է նախկինում և էլի քանի, որպեսի օգնել ժողովրդին։ Փառք Աստծո, այսօր մենք արդեն ունենք հատուկ նախարարություն, Սփյուռքի նախարարություն, որը արտաքին գործերի նախարարության հետ, մշակույթի, կրթության նախարարությունների հետ մեկտեղ իրականացնում է բազմաթիվ օժանդակության ծրագրեր։ Օրինակ այսօր գրեթե արդեն խնդիրը չկա գրքերի, դպրոցական գրքերի, որոնք տպվում են, պատրաստում են Հայաստանում հաճախ մասնակցությամբ մեր օտարերկրյա հայրենակիցների և առաքվում են համայնքներ։ Այսինքն համագործակցությունը, փոխգործակցությունը այսօր Սփյուռքի և Հայաստանի միջև բավականին բարձրացել է գրեթե նոր մակարդակի վրա, և դեսպանությունը այն օղակն է, օղակի, որը օգնում է իրականացնել այդ կապը, կամուրջն է կարելի այսը։ Բավականին մեծ տպավորություն է ունենում։ Ասենք Միսիսագայի մասին ձեր տպավորությունները և կոնկրետ անդրադառնանք այսօր տեղի ունեցած։ Շատ ուրախ եմ, և երբ որ Տեր Միրոնը զանգահարեց և հրավիրեց, որպեսի ես այցելեմ Միսիսոգա, որպես որ այդ հնարավորությունը ընձեռվեց, Միսիսոգա Օքվիլ, հա, այդպես հասկացա, ես համայնք այստեղ եմ, որովհետև ծուխ կա, ծխականներ կան, եկեղեցի շենքով չկա, բայց եկեղեցին կա փաստորեն, սա է ամենահետաքրքիրը, և իհարկե շատ լավ կլինի, որպեսի մենք մեր հայ առաքելական եկեղեցին շենքով ունենանք այստեղ, բայց ինչպես տեսանք, այսօր փաստը նա է, որ եկեղեցին մեր սրտում է, մեր հոգու մեջ է։ Եվ այն մարդիկ, ովքեր սկսել են այդ գործը այստեղ 20 տարի առաջ փաստորեն, որը համընկնում է նաև 20 տարի անկախության Հայաստանի և Արցախի, այդ մարդիկ մեծ գործ են արել, որովհետև հայերը կային, հայերը կան, կարիքը կար հոգևոր շփման այս տունը, այս եկեղեցին ունենալու, և մարդիկ ստեղծեցին փաստորեն։ Ոչինչ, որ այսօր վարձում են եղբայր եկեղեցիների շենքերը, մի օր միգուցե ինչպես նաև Սրբազանը նկատեց, կլինի մեր առանձին շենքը, ամենադեպս հենց դա եմ ուզում ասել, որ կարևորը, որ ինքը փաստորեն կա, այդ ոգին կա, այսօր շատ տպավորված է, որ դալիճը լեփլեցուն էր, որով մարդիկ եկան, մենք էլ մեր կողմից կփորձենք ամեն ինչ անել, որ գիտեք ժողովուրդը զգա իրենց միասին, միասնական պետության հետ, դրա համար դեսպանության ողջ անձնակազմը, լինի դա դեսպանը, թե այլ աշխատակիցները կփորձեն այցելել, մասնակից լինել,
համայնքային կյանքի, նաև դրանով իսկ խրախուսելով, օգնելով միգուցե համայնքին, որ ուրույն մնա, կայուն մնա և հայկական մնա այդ համայնք։ Կարծես թե Հայաստանից եկած հայերը արագ չեն ինտեգրվում համայնքին, ընդհանուր մեծ հայկական համայնքին, նկատելի է դա, շատ երկրներում են նկատելի, նաև նկատելի է Կանադայում, այստեղ իհարկե մի շարք պատճառներ կան, մեծամասնությամբ հայաստանցիները չունեն հայապահպանության խնդիր, իրենց թվում է, որ տիրապետում են հայերեն լեզվին, գիր գրականություն, դաստիարակություն, ընտանիքի մեջ ամեն ինչ կարգին է, սակայն իրենց երեխաները շատ արագ դառնում են տեղացի, կանադացի, ամերիկացի եւ այլն։ Եվ հետո երբ որ իրենք անդրադառնում են այդ խնդրին, արդեն ուշ է լինում։ Կոչս կլիներ հայաստանցիներին, որպեսի իրանք մաս զգան հայկական համայնքի, ոչ մեկ, գիտեք, ոչ մեկին ոչ մի բան չի պարտադրում, բայց համենայնդեպս այն ինչ որ ստեղծված է այստեղ, սա մեծագույն բարիք է։ Ես օրինակ եմ բերում, որ այստեղ կա չինական համայնք, ճապոնական համայնք, ռուսական համայնք, իրանք այդ համայնքները շատ ավելի մեծ, շատ շատերը գտնվում են շատ ավելի տկար իրավիճակում, չունեն եկեղեցիներ, դպրոցներ, կրտոջախներ եւ այլն։ Եվ միգուցե ինչ որտեղ նախանձով են նայում, ես որ ես չեմ ուզում որ նախանձով նայեն, բայց սա իրականությունը, պետք է օգտվել այդ ամեն ինչից, դա ուղղակի զարմանալի է, որ որոշ մասը, իհարկե բոլորը չէ, բայց որոշ մասը չի տեսնում դա, դրա կարիքը չի զգում, ինձ թվում է, որ շատ կարևոր է ռազմավարական տեսակետից, հայկական համայնքի պահպանման տեսակետից, հայապահպանության և Հայաստան սփյուռք կապը իրականացնելու տեսակետից, որ բոլոր աշխարհագրական, այսպես ասած, համայնքները և մասնավորապես հայաստանցիների համայնքը արագ ինտեգրվի կանադահայ կյանքի մեջ։